Բարևձեզ, հարգելի ակնթյուներ։ Հայաստանի, Արցախի և Սփյուռքի մասին խոսիլը սովորական երևույթ մը չէ և բեջ չէ էլ։ Երամիությունը այսօր ավելի քան երբեք լուրջ դակնապներու ու մարդահրավերներու թեմ հանդիման կգտնվի։ Մեդիդան ընգիլի գյոգատոյ գոսության ասկնդիր հայրաբեդը նորին սուրպոզություն դեր արամ առաջին սրպազնակույն գատոյ գոսը 2023 դարին դարձյալ հրճագեց Սփյուռքի դարի, շեշտը տնելով ինքնակնութենը վերագազմագերպման վրա։ Հաջորդական նման հրճագում գադարելու համար վեհապար հայրաբեդը վստահապար լուրջ և նույնիսկ մդահոգիչ պատճառներ ուներ։ Սփյուռքը արդեն իսկ մաշումի ու քունատապման ընթացքի մեջ է և անմիջական գարիկ ունի վերագազմագերպման։ Ան սկսած է անդարբերը լալ ինքն իր նկատմամբ և հուսախապ Հայաստանի նկատմամբ, հատկապես վերջին դարիներուն Արցախի 44-օրյա պատերազմեն ետք։ Արցախի հարցը գհամենա և մեր սիրելի Արցախը այսօր կգտնվի շրջափակման մեջ։ Ինչ կվերապերի երդասարտության, ան բավական հերու է մեր եգեեցական ու ասկային կյանքեն, մեր հավաքական կյանքեն։ Արդարև 2022 դարվան ավարդին և նոր դարվան 2023-ի սեմին արամ առաջին վեհապար հայրաբեդը պիտի անդրադառնա հիշյալ բոլոր մտահոգություններուն իմաստնավորի շեշտը տնելով Սփյուռքի վերագազմագերպման անհրաժեշտության վրա Գաթոյ Գոսարանի Սիլիսիա TV-ին դված իր հարցազրույցին ընթացքին։ Աստված օգնական վեհապար դեր։ Վեհապար դեր, մեծապես շնորհակալ ենք, որ այս տարի ևս առիթ են զայեցիք մեզի դարվան ավարդին նման հարցազրույցում ունենալու ձեր հետ։ Եթե հետարձ ակնարկը պիտի նետեք 2022 դարվան վրա, ինչ արժևորում գնաք կատարել։ Անցնող տարին, ինչպես բոլոր ազգերու կյանքի մեջ, բնականաբար նաև մեր ազգին կյանքի մեջ, դակնապներով լեցում դարի մի եղավ։ Բնականաբար մեր կյանքի բոլոր բնակավարները ներս ունեցանք բացթողումներ, սակայն միաժամանակ ձեռքբերումներ։ Դարվան ավարդին անհրաժեշտ է հաշվի արդար գադարել, նախ յուրաքանչյուր գարույց ինքն իր մեջ և մեր ժողովուրդին։ Հստակորեն տեսնելու մեր թերացումները, միաժամանակ մեր իրագործումները։ Ընդհանրապես մեր կյանքեն ներս մենք հագամետ ենք տեսնելու մեր կյանքի վարդակույն երեսները, մեր կյանքին հաջողությունները։ Սակայն կհավատամ, որ նորանոր հաջողություններ ցեղցկելու, նվաճումներ կատարելու համար անհրաժեշտ է մեր սխալները ճիշտ կերպով տեսնել և ընդունել։ Հակառակ մեր թիմակրաված դակնապներուն մեր կյանքի բոլոր մարզերը ներս, Հայաստանի մեջ, Արցախի մեջ, Սփյուռքի մեջ, ընդհանրապես, կրդամ ուրախությամբ հաստատել, որ մենք կրցանք որոշ իրագործումներ արձանագրել։ Դարվան ավարդին, բնականաբար մենք հետադարձ ակնարկով անցյալին պիտի նայինք, մեր ապրած կյանքը, մեր կատարած գործը պիտի արժևորենք, միաժամանակ հրամայական է ապագային նայել, վաղման նայել։ Ինչ ըրացենք պետք է տեսնենք, դակավին ինչ կրնանք ընելը պետք է ճշտենք հարաբերապար ներկա պայմաններում և մեր ժողովրդի սպասումներում։
Վեհապար դեր անցնող ամսվան ընթացքին, թե դեմպեր ամսվան ընթացքին, դեր ունեցավ ասկայն ընդհանուր ժողովը, որ գարևոր հանքրվան մնե Մեծիդան ընգիլիգյո առաքելության մեջ։ Ինչ աբակա կտեսնեք այս առնչությամբ։ Ինչպես ըսիր ասկայն ընդհանուր ժողովը մեր աթորի կյանքին ու առաքելության մեջ կարևոր հանքրվան մնե։ Հանքրվամը ուր գոչված ենք հավաքապար նայելու մեր գդարած առաքելության եւ աբաճշտելու հարաճիկա առաքելության կարևոր առաջնահերթությունները։ Ես առաքելություն փարը գործածեցի, որովհետեւ ինչ որ եկեղեցին գդարե հարին հարազատ հասկացողությամբ առաքելություն է, ավելի լայն հասկացողությամբ ինչ որ գկադարբի եկեղեցու համար, ազգին համար, մեր անձերեն վեր ու վեհ սրբազան նպատակներու համար, ոյևէ մեկուն կողմ է, ոյևէ կազմակերպության կողմ է, առաքելություն է, հատկապես մեր աթորի վարակային։ Մեր կյանքը միշտ ըմբռնած ենք առաքելության լուսարձակի տակ և նաև մեր ծառայությունը, որովհետև Մեծիդան ընգիլիգյո կաթողիկոսությունը իր եկեղեցապանական հասկացությամբ ինքզին կըմբռնե ու գիրակործե որպես առաքելություն ուղված մեր ժողովրդին, և ծառայությունը մեր եկեղեցու առաքելության ամենեն հատկանշական տարածքները մեկն է։ Ազգային ընդհանուր ժողովը առիթ մահանդիսացավ անցնող շուրջ 5 տարիներու մեր կատարած առաքելությունը բարձելու և արժևորելու։ Եվ 125 պատգամավորներ մեր թեմերեն եկած, առաջնորդ սրբազաններ և աշխարհական պատգամավորներ տեսան մեր առաքելությունը, քննեցին մեր առաքելությունը, արժևորեցին այդ առաքելության հատկանշական երեսները, սակայն միշտ վաղվան նայելու հանցնարությամբ։ Ազգային ընդհանուր ժողովի ընթացքին մենք նաև նայելով մեր ժողովրդի ներկա կյանքին, լուսարձակի տակ բերինք հիմնական մտահոգություններ, այսպես ընտանիք, ինքնություն, հայագերդում, ծառայություն, Արցախ, Հայաստան, այս անունները կամ բնորոշումները սովորական փարեր կամ երևույթներ չեն մեր կյանքերներս։ Այդ բոլորը ենթադրեն նախ ծրագրավորում և ապա հավաքական մասնակցություն, ծառայություն ու առաքելություն։ Հետևաբար մեր աթորին հարաճիկա առաքելության կարևոր բնագավառները մեկը պիտի լինեն այն, ինչ որ հիշեցի։ Օրինակ, հայ ընտանիք, այսօր հայ ընտանիքը լուրջ տակտամբներ կթիմակրավ է, բադարող չէ հայ ընտանիքի մտտոլորդը, փարոյական, հոգևոր, ազգային արժեքները սկսած են նահանջել ինչ-ինչ պատճառներով, ահավասիկ եկեղեցու առաքելության կարևոր մարզերեն մեկը։ Առողջ ընկերություն, հզոր Հայաստան ունենալու համար պետք է հայ ընտանիքը պահել առողջ։ Հետևաբար մեր աթորին կյանքին առջև այսօր բացված են այնպիսի առաջնահերթություններ և հիմնական մտահոգություններ,
Որոնց նկատմամբ մենք չենք կրնար անդարբեր ըլլալ։ Մեր եկեղեցին ժողովրդին եկեղեցին է, ազգային եկեղեցի է։ Հետևաբար ազգին ցավերը, մտահոգությունները, առաջնահերթությունները նաև մեր եկեղեցվո կպատկանին, և այս հասկացողությամբ մեծիդան ընգիլիկյո կաթողիկոսությունը պիտի շարունակե իր առաքելությունը։ Վեհապար դեր, 2022 դարին հրճագած էիք Սփյուռքի դարի։ Ձեր որոշումով այս տարի ևս 2023 դարին դարձյալ հրճագեցիք Սփյուռքի դարի։ Ինչ մտահոգությունները մեկնելով այս որոշումը կատարեցիք։ Սովորական հասկացողությամբ Սփյուռքի դարի չհրճագեցինք աստող դարին։ Յուրաքանչյուր հայ և հատկապես Սփյուռքի մեջ բնակող հայը պետք է ինքն իրեն հարցումը ուղղի, թե ինչու Սփյուռքի դարի։ Արդյոք Սփյուռքի մեջ հարցեր կան, մտահոգություններ կան, մարդահրավերներ կան։ Այո, այս հարցումին պատասխանը հետևյալն է։ Այսօր Սփյուռքը լուրջ վտանգներու դիմաց է։ Հայաստանի Արցախի մեջ ինչ տակնապներ ալ մենք դիմակրավենք, հայ ենք, հայրենի հողի վրա ենք, Սփյուռքի մեջ ոչ մեր ոտկերունդակը հայրենի հողգա, ոչ մեր դիմացը Արարատկա, ոչ մեր շուրջը անպայման հայերեն խոսող գա, հետևաբար Սփյուռքի մեջ հայ մնալը ամենօրյա տակնապ է, և հետևաբար ամենօրյա պայքար։ Ցեղասպանության հետո մենք այս գիտակցությամբ և հանցնարությամբ Սփյուռքը պահեցինք։ Հայաբահպանումը մեզի համար սովորական պարճ էր։ Հայաբահպանումը ամենօրյա պայքար էր։ Սփյուռքի մեջ հայ մնալը ընդրության հարց էր, և մենք որոշեցինք հայ մնալ։ Սակայն այսօր ներկա աշխարհի մեջ, համաշխարհայնացումի ներկա թարում մեջ Սփյուռքը բահել այնպես, ինչպես որ է, ոչ թե ճիշտ չէ, այլ կարելի չէ։ Հայաբահպանումի գծով մենք մեր շուրջը ցանգաբատներ հյուսեցինք, գրոն, մշակույթ, լեզու, ավանդություն, արժեք և այլն, ցանգաբատներ հյուսեցինք, և այդ ցանգաբատները ներս մեր ինքնությունը պահեցինք։ Ես հաճախ կհիշեցնեմ մեր ժողովրդի զավակներուն, թե համաշխարհայնացումը պետք չէ ըմբռնել միայն տնտեսական կամ դեղեկատվական իմաստով։ Համաշխարհայնացումը ըստ էության մշակույթ է, այնպիսի մշակույթ, որ ամբողջությամբ գերբարանափոխած է, հիմնովին փոխած է մեր մտածելակերպը, գործելակերպը, կենցաղակերպը, ամեն դեղ թափանցած է այս մշակույթը։ Նաև հայ կյանքը ներս, մեր թբրոցները ներս, մեր դուները ներս, մեր կյանքը ներս, 5 տարեկան փոքրիկներն սկսյալ այդ մշակույթին մաս կգազմեն, և այդ մշակույթին երևույթները, նշանները բազմաթիվ են ու բազմազան։ Հետևաբար այս կացության դիմաց գգրկնեմ, Սփյուռքը չի գրնար մնալ այնպես, ինչպես որ է։ Սա կնշանակե ինքնագղզիացում և նահանջ։ Սփյուռքը հրամայական գարիկը ունի վերագազմագերպումի։ Սփյուռքի դարվան իմ հիմնական
Շեշտս այսեր վերագազմագերբում ինձ ցևով մենք սպյուրքը գրնանք դուրս բերել ներկա ինքնա գղզիացում են փանալ սպյուրքը մեր գարուցները եւ սպյուրքը վերագազմագերբման ընթացքի մեջ տնել այս է հիմնական հրամայականը մեր դիմաց Վերաբերդեր ինչպես կարելի է լայնածավալ սփյուրքը վերագազմագերբել։ Նայեցեք այդ հարցումին պատասխանելով գուզեմ իրադես մոդեցումով ասել, որ լայնածավալ սփյուրքը վերագազմագերբելը թյուրին ընթացքը չէ։ Նախ ինչ կհասկնանք վերագազմագերբելը ասելով։ Վերագազմագերբելը պետք է ըմբռներ ավելի լայն շրջակայքի մեջ։ Վերագազմագերբելը եղածը քանդել չի նշանակեր։ Ինչ որ մենք ունենք մեր ազգին եկեղեցու պատմության հիմնական ավանդությունները, արժեքները, իդեաները պետք է բահենք։ Սա մեր սրբազան կանցն է։ Ուր մենք կտեսնենք մեր ինքնությունը, մեր ինքնաճանաչողությունը։ Սակայն այդ բոլորը պետք է վերանորոգենք, փանանք ներկա աշխարհին։ Հետևաբար վերագազմագերբումը իր էությամբ վերանորոգում է, վերագենսավորում է, վերաաշխուժացում է, վերաթասավորում է, վերագարուցում է, այլ խոսքով եղածը միայն բահել չէ, այլ բարեփոխել։ Միշտ հարաբերաբար ներկա ժամանակներում ու մարդահրավերներում գեգրկնեմ բահելով մեր ազգին եկեղեցվո հիմնական արժեքները։ Օրինակ, անցնող տարվան ընթացքին մենք առցանց 5 հանդիպումներ ունեցանք այս հարցի մասին։ Սպյուրքի մասնակիցներուն, երիտասարդներուն, գիներուն, դերեկատվական մարզի մասնակիցներուն հետ, այլ խոսքով զանազան բնակավարի մասնակիցներ, պատասխանատուներ մաս կազմեցին այս քննարկումին։ Հիմնական հարցերը մեկը, օրինակ, ինքնության հարցն էր։ Ինչ կնշանակի հայ ըլլալ։ Եթե այս հարցումը հարցնենք Հայաստանին, Արցախին, Լիբանանին, Նյու Յորքին, Փարիզի մեջ բնակող հայուն, տարբեր պատասխաններ պիտի ստանանք։ Հատկապես սպյուրքի մեջ անհրաժեշտ է մեր ինքնա հասկացողությունը, ինքնա ճանաչումը, վերանայման, վերադեսության ենթարկել։ Օրինակ, ժամանակին գսեինք, ով որ հայերեն չի խոսիր, հայ չէ։ Հիմա այդպես չենք կարողացել եւ պետք չէ ասենք։ Սպյուրքի մեջ մենք զանազան պայմաններում մեջ կապրինք։ Հետևաբար եկեք միասնապար նստինք, խոսինք։ Թե սպյուրքի աս պայմաններեն, պայմաններում մեջ մենք ինձ ցեվո գրնանք մեր ինքնությունը բահել եւ արժեւորել։ Մենք հայ ենք, միաժամանակ մաս կգազմենք դվյալ ընկերության։ Չենք կրնար այլևս Հաշմանքից մը քաշել մեր ինքնության եւ մեր շրջապատի ինքնության միջեւ ինքնությունները իրար հետ ցերդորեն կամ փախումի մեջ են կամ երկխոսության մեջ են սակայն ներքին հարակցություն մը կա ահա ասի մարդավերը մարդահրավերը մեր դիմաց ինչպես կրնանք հավաքական ինքնության մաս կազմել միաժամանակ պահելով մեր ինքնությունը դարձյալ թյուրին չէ այս սակայն մեզ համար ամենօրյա պայքար պետք է լինի
Բահել մեր ինքնությունը մաս կազմելով հանդերձ մեր շրջապատի ինքնության։ Հետևաբար սպյուրքի վերակազմագերման առնչված լուրջ հարցեր կան, որոնք կգարոդին հավաքական քննարկման։ Վերապար դեր ծեր գարձիկով արդյոք վերագազմագերման աշխատանքներուն մեջ կարևոր թեր ունին թեմերը։ Բնականաբար, որովհետև եկեղեցին մեր ժողովրդի կյանքներս առանցին հաստատություն մը չէ։ Եկեղեցին, ինչպես հաճախ կընդգծեմ, ժողովուրդն է։ Հետևաբար, եկեղեցու թերը միշտ եղած է առանցքային, որովհետև եկեղեցին մեր ժողովրդի կյանքի մեջ մնայուն ներկայություն եղած է։ Մեր ժողովրդի կյանքի ցավերուն, մտահոգություններուն, դակնապներուն, հաջողություններուն հետ ինքզին նույնացուցած է։ Ահա թե ինչու ես կհավատամ, որ սպյուրքի վերագազմագերման գործընթացքը պետք է սկսի եկեղեցին, այլ խոսքով թեմերեն։ Բնականաբար սպյուրքի վերագազմագերման մեջ կարևոր թեր ունին կառույցները։ Եվ ես կուզեմ կարևորությամբ շեշտել, մեր կառույցները անհետացկելի անդրաժեշտությունը ունին վերանորոգման, այլևս չենք կրցած, հինցած, մաշած, ժամանակավրեպ կառույցներով մեր կյանքը կառավարել, ներառյալ եկեղեցին։ Այս գործադիմերը մեր մտածողության մեջ, մեր քորձելակերպի մեջ, մեր գենցաղակերպի մեջ պետք է վերադեսության ենթարկվին։ Նույնը գրկնել կնշանակե նահանջել, այլապես մեր կառույցներն պիտի հեռանան, հատկապես մեր երիտասարդները, եւ արդեն սկսած են։ Ես շատ հստակ կերպով այս մեկը կուզեմ շեշտել, մեր կառույցները առանց խտրության եկեղեցին սկսյալ պետք է վերանորոգեն իրենք զիրենք համահունչ ներկա ժամանակներուն, ներկա պայմաններուն եւ մեր ժողովրդի սպասումներուն, այլապես վիհմը պիտի քոյանա մեր կառույցներուն եւ մասնավորապես երիտասարդության միջև։ Հետևաբար սպյուրքի վերագազմագերպման գործընթացքը պետք է սկսի մեր թեմերեն։ Այս ծիրեն ներս ես հստակ ուղեկիցը ճշտացեմ մեր թեմերուն համար։ Եվ ես կուզեմ, որ մեր թեմերը, եւ որ գսեմ թեմ, միան առաջնորդ սրբազանը կամ հոգևորական տասը չէ, այլ նաեւ աշխարհական պատասխանատուները, կարևորության պետք է նկատի ունենան թեմերու վերագազմագերպումը։ Եվ ճիշտ անուր համար հարաճիկա դարվա ընթացքին ես պիտի այցելեմ մեր բոլոր թեմերը։ Եվ թեմերուն հետ միասին պիտի տեսնենք, թե ինչ սևով գրնանք տվյալ թեմը վերագազմագերպել։ Բնականաբար չենք կրնար այս գործընթացքի մեջ հասարակաց մոդեցումներ, մեթոդներ եւ առաջնահերթություններ ճշտել, որովհետեւ թեմերը գաբրին դարբեր պայմաններում մեջ, Բարսկաստան եւ Ամերիկա նույնը չեն, Կանադա եւ Սուրիա նույնը չեն, դարբեր պայմաններում մեջ գաբրինք, երբեմն դարբեր ներքին թրվածքներ ունինք։ Հետևաբար հիմնական հասարակաց մոդեցումները որոշ չափով պահելով հանդերձ պետք է կարևորությամբ նկատի ունենալ թեմը իր ներքին կառույցներով, թրվածքով եւ պայմաններով։ Սա ընդհանրապես հավաքական ու երկար գործընթացքն է։ Իմ սպասումս է, որ այս
մտա հոգուտենե ու նախանցախնդրուտենե մեգնած մեր թեմերը սկսին վերագազմագերպման աշխատանքին հարաճիգա դարիեն սկսյալ այո վեապար դեր լիբանանն ու սուրիան վերջին քանի մդարիներուն մանավանդ լիբանանահայ ու սուրիահայ քաղուտը գտնվին ճգնաժամի մեջ ծեր ծրբությունը անցնաբես զորագից եւ մասնագից դարձակ նշյալ քաղուտներու վերագանքման աշխատանքներուն ինչպես կդեսնեք նշյալ երկու քաղուտներուն ապական նայեցեք անցնող շուրջ 10 տարիներում նախ սուրյո մեր սիրելի քաղուտը հսկա դակնապ թիմակրավեց եւ այդ դակնապը տակավին չավարտած լիբանանի հայ քաղուտը վերջին շուրջ 4 տարիներում այլապես դակնապի մեջ ինքզին գտավ բնականաբար այս դակնապները մենք չստեղծեցինք վաճառները մեզ մեր դուրս էին Սակայն այս երկու երկիրներուն ընկերության ժողովրդին մաս կազմելով հիշյալ դակնապները իրենց բացասական հետևանքները ունեցան նաև մեր համայնքներուն վրա քաղաքական, ապահովական եւ հատկապես ընկերատնտեսական իմաստով Դակտապտերը դակավին գշարնակվին։ Մենք անցնող տարիներում մեր գարելին գադարեցինք, որպես մեծիդան ընգիլիկյո կաթողիկոսություն, մեր երկու համայնքներում զորագից, խորձագից եղանք, եպի դշարնակենք ըլլալ։ Համահայկական մասշտաբով մեր զորակցությունը հայտնեցինք, հանքանակություն գադարեցինք եւ պետք է մեր մոդեցումը նույն մոդեցումը շարունակենք ազգային ընդհանուր ժողովի մեր պատկամի մեջ նաեւ ազգային ժողովը իր քննարկումներու մեջ կարևորությամբ անդրադարձավ այս երկու համայնքներու նկատմամբ մեր զորակցության Երկու համայնքները մեզ համար սովորական համայնքներ չեն։ Նախ ասեմ, որ մեր բոլոր համայնքները, բոլոր թեմերը մեզի համար նույն կարևորությունը ներկայացնեն։ Մեծ թեմ, փոքր թեմ, հարուստ թեմ, աղքատ թեմ, կարևոր թեմ, ոչ կարևոր թեմ քույություն չունի։ Մեզի համար բոլորը հավասար են։ Սակայն Եթե թեմը, քաղուտը դժվարության մեջ է, մենք բարդավոր ենք բոլորս օգտակար ըլլալու։ Աստվածաշունչը գսե, երբ մարմնի մեկ անդամը ցավի, բոլոր մարմինը կցավի։ Այս գիտակցությամբ մենք շեշտեմ բարը, բարդավոր ենք օգտակար ըլլալու դժվարության մեջ գտնվող թեմիմը կամ համայնքիմը որպես եկեղեցի, որպես ասկ եւ այս պարակային որպես մեծիդան ընգիլիկյո կաթողիկոսություն, որովհետեւ մեզի համար յուրահատուկ թերակատարություն ունին այս երկու համայնքները։ Սուրյո պարակային բատմական համայնք է։ Բատմության արմատները հոն են, հատկապես Հալեբի մեջ։ Լիբանանի պարակային, ինչպես գիտես, Լիբանանի 7 գլխավոր համայնքներու մաս կգազմէ հայությունը այստեղ հետևաբար քաղաքական եւ իրավական իմաստ ունին եւ նկարագիր ունի հայ համայնքը եւ հայ համայնքի մեր օժանդակությունը ահա ասիկ այս հիշեցումներով իմ սպասումս է որ մեր ժողովրդի զավակները շարունակեն մասնագից դառնալ լիբանանի եւ սուրյո մեր համայնքներու վերագանքնումի հավաքական ընթացքին
Ve apar der tüşbaktapar aremedayerena aysor gkatnvin nahanchi mech. Մեդդան գիլյոգատոյգոսչունը ծեր կղխավորչյամբ արդեն լծված է աշխատանքի արևմտահայերենի պաշտպանության համար։ Մինչև այսօր ցարտ ինչ աշխատանքներ կատարված են։ Մենք գաբրինք այս տակնաբը հայ յանքեն ներս ամեն օր եւ զանազան կերբերով գտեսնենք թե արևմտահայերենը սկսացի կամած կամած հերանալ մեր կյանքեն։ Երբ ագնակ մենետեք մեր կյանքին, թբրոց, ընդանիք, դեսնեք, թե արևմտահայերենի գործածությունը այլևս դարձած է մեր կյանքի լուսանցքին վրա գտնվող իրականությունը։ Այսօր մեր ժողովրդի զավակներում մեծ մասը օրինակ մտալու համար փչիչայինով երբ իրար հետ կհարաբերին շատ քիչ էր հայերեն դարեր գործածեն լատինական դարեր ինչ-ինչ պատճառներով սա իրողություն է եւ կարելի է բազմաթիվ օրինակներ տալ այս կացության թիմատ չի փավեր միայն դակնաբիլ, քննադատել, ողբալ, պետք է միասնապար մտածենք, թե ինչ կրնանք անել։ Եվ ճիշտ այս մտահոգությունը մեկնած, Մեծիդան ընգիլիկյո գաթողոսությունը շուրջ 5 տարիներ առաջ հանցնաժողովը նշանակեց, որպեսզի այդ հանցնաժողովի ճամփով նախ քննենք գացությունը արժևորում կատարենք եւ միասնապար դեսնենք թե ինչ են այն ազդու գարելությունները որով կրնանք արևմտահայերենի նահանջը գասեցնել եւ արևմտահայերենի կործածությունը գամած կամած ծավալել մեր կյանքեն ներս Բնականաբար հեզասա ընթացքը չէ այս մեկը, որովհետև պաստորեն արևմտահայերենը սկսել աղա վաղվիլ, քերականությունը, ուղղակրությունը, հնչյունաբանությունը եւ այլն եւ այլն սկսել են կամած կամած փոխվիլ, նկարակիր փոխել, այս բոլորը կով-կովի բերելը եւ հստակ ուղեկից ճշտելը թյուրինչ է։ Մենք աշխատանքի սկսած ենք, ասեմ ձեզի, գետատրության, քերականության գծով որոշ աշխատանքներ կատարած ենք։ Սակայն վերջին տարիներում ինչ-ինչ պատճառներով, հատկապես համաճարակի հետևանքով մենք չգրցանք այս աշխատանքը շարունակել։ Սակայն ուզեմ կարևորությամբ շեշտել, թե հարաճիկա ամիսներում մենք վերադեսությամբ պիտի ենթարկենք մեր աշխատանքը եւ ներկա պայմաններու եւ կարելիությունները լույսին տակ պիտի շարունակենք մեր աշխատանքը, որովհետեւ արևմտահայերենի պաշտպանությունը ես կնկատեմ հրամայական։ Եվ Մեծիդան ընգիլիկյո գաթողոսությունը իր առաքելության կարևոր մարզերը մեկը կնկատե արևմտահայերենի պաշտպանությունը։ Այո, վեապար դեր ներգայիս ինչ հանքրվանի մեջ կգտնվի Սիսի գաթողոսարանի թադը։ Վստահ եմ մեր ժողովրդի զավակները գհիշեն, որ մենք Թուրքիո բերդության թեմ այս թադը բացինք, այլ խոսքով Սիսի պատմական գաթողոսարանի վերաթարցի թադը հայոց ցեղասպանության հարյուրամյակին առիթով։
Թադը զանազան հանքրվանները անցավ։ Նախ ուղվեցանք Եվրոպայի մարդկային իրավանց թադարանը։ Հիշյալ թադարանը իրեն հադուկ պատճառներով թելադրեց մեզի, որ թադը հղենք Թուրքիո ներքին թադարաններում։ Եվ այդպես էլ կատարեցինք։ Շուրջ 3 տարիներ առաջ 2019-ին մեր թադական թղթածրարը ներգայացուցին Թուրքիո նախատատ Ադյանին։ 2 տարիներ հետո 2022 փետրվարին նախատատ Ադյանը մերժեց թադը, եւ մենք նույն թադը, նույն թղթազրարը այս անգամ հղեցինք վերաթատ Ադյանին։ Այս գործընթացը իրավական եւ թադավարական բնականաբար պիտի շարունակվի հարաճիգա մի քանի տարիներում։ Մեր նպատակն է այս բոլորեն հետո դարձյալ ուղղվել եվրոպական թատարանը։ Այս թատը մեզի համար կարևոր թատ մնե, սովորական թատ չէ։ Այս թատով մենք մեր ժողովրդի արդար պահանջատիրությունը, մեր թատը կուղենք, ուղացենք դեպի իրավական մարս։ Մինչև հիմա մենք մեր թադի մասին, մեր պահանջներու մասին խոսած ենք, և պիտի շարունակենք խոսիլ։ Սակայն առաջին անգամ ըլլալով հայ թադը մուտք գործե իրավական մարզեն ներս։ Եվ մենք ինչպես ասի, այս իրավական գործընթացը պիտի շարունակենք։ Ինչպես գիտեք, հանձնախումբ ունենք փակացած մասնակիցները հայ թե օտար։ Եվ այդ մասնակիցներու ջամփով մենք հանգրվան առ հանգրվան մոդեն կհետևինք այս թադի զարգացումներուն։ Վեհապարդեր, 15 դարիներ եկեղեցիներու համաշխարհային խորհրդի գետրոնական ու կորձաթիր վարչության Ադենաբեդ Լալեյեթ վերջերս ընդրվեցակ նույն խորհրդի նախակա։ Ինչ սպասումներ ունիք եկեղեցիներու համաշխարհային խորհրդեն և ընդհանրապես միջ եկեղեցական շարժումեն։ Ինչպես ասիր, 1991-ին սկսյալ մինչև 2006, 15 տարիներ և 2 շրջաններ եկեղեցիներու համաշխարհային խորհրդի կենտրոնական ու կորձաթիր վարչությանց Ադենաբեդի պաշտոնը ստանցնեցի։ Ադենաբերությունը խորհրդի քերակույն պաշտոնն է և ամենին պատասխանատու։ Եվ այդ շրջանին ես կարելիս կատարեցի ընդհանրապես միջ եկեղեցական շարժումին և մասնավորապար եկեղեցիներու համաշխարհային խորհրդին գործունեությունը ավելի ծավալելու իմաստով։ Փորձեցինք նոր ուղիներ փանալ, նոր ծրագիրներ մշակել, նոր գաբեր հաստատել։ Եվ այսօր դարձյալ որոշ շրջանակներ և պատասխանատուներ ուզեցին, որ ես դարձյալ այս անգամ դարբեր պատասխանատվությամբ եկեղեցիներու համաշխարհային խորհրդեն ներս կարենամ իմ փորձառությանս լույսին տակը օգտակար լալ։ Բնականաբար նախագահությունը բոլորովին դարբեր պաշտոն է, դարբեր պատասխանատվություն կենթադրե։ Եվ պիտի փորձեմ կարելիության սահմաններ ներս օգտակար լալ
ընդհանրապես միջ եկեղեցական շարժումին ու այս պարակային հատկապես եկեղեցիներու համաշխարհային խորհրդին։ Մեր աթորը հատուկ կարևորություն գնձայե միջ եկեղեցական շարժումին։ Մենք հոնենք եկեղեցինու համաշխարհային խորհրդեններս, միջին արևելքի եկեղեցիներու խորհրդեններս, Ասյո եկեղեցիներու խորհրդեններս, մենք կորզնամես մասնակից կդառնանք եկեղեցապանական, աստվածապանական երկխոսություններու զանազան եկեղեցիներներս։ Այլ խոսքով, մեծիդան ընգլիկյո կաթողիկոսությունը մնայուն և կորձոն ներկայություն է այս մարզեններս։ Սակայն գուզեմ այստեղ կարևորությամբ հիշել, որ միջ եկեղեցական շարժումը սկսեր է գամաց-գամաց նահանջել, դեղի դալով միջ կրոնական և հատկապես քրիստոնյա իսլամ հարաբերության։ Պայմանները այսօր այդպես կստիպեն։ Հետևաբար եկեղեցիները ընդհանրապես իրենց օրագարկին վրա հատուկ կարևորությամբ զետեղած են քրիստոնյա իսլամ երկխոսությունը։ Նայեցեք վերջին տարիներում պատմության մեջ առաջին անգամ ըլլալով Հռոմի Պապը իսլամական երկիններ գայցել է, երկխոսություն տեղի ունենա, Միացյալ Հայտարարություններ կստորագրվին։ Սա պատմության մեջ նոր երևույթ է, մանավանդ կաթողիկ է եկեղեցու պատմության մեջ։ Սա կնշանակե, որ մենք այսօր իսլամ քրիստոնյա երկխոսության հատուկ կարևորություն պետք է տանք և մեր աթորը գուտա։ Հոս եւս մենք ներկայություն ենք առավելակուն չափով, ուր որ քրիստոնյա իսլամ հարաբերության, երկխոսության, կորձակցության կարելիություն կա, հրավեր կա, մեր աթորը իր ներկայացուցիչներու ճամփով ներկայություն է, և պիտի շարունակենք այս կորձակցությունը, մեր մասնակցությունը, մեկ կողմեն, թե միջ եկեղեցական, մյուս կողմեն, և թե միջ կրոնական ու հատկապես քրիստոնյա իսլամ հարաբերությանց բարձերներս։ Վեհապար դեր վերջին դարիներուն Հայաստան գթիմակրավե լուրջ տակնապներ։ Ինչ է ձեր դեսագետը Հայաստանը այս կացութենեն թուրս բերելու համար։ Դժբախտաբար Հայաստանը ներքնաբես, արդակնաբես լուրջ տակնապներու մեջ է։ Ոչ թե դակտապները մեր թիմացն են, այլ մեր գյանքի մեջ են։ Հայաստան, ներքնաբես, իր շրջապատը և Արցախը։ Այս բոլորին թիմաց մենք չենք կնար անդարբեր մնալ։ Ներքնաբես Հայաստանը այսօր դիրաբետված է ներքին հեվերացումներով, հաժանումներով, անորոշություններով, մեղատրանքներով։ Հայաստանը նաև արդակին տակտապներ ունի, հատկապես Արցախի պատերազմեն հետո։ Այդ բոլորին չեմ ուզեր անդրադառնալ։ Այդ ուղղությամբ վերլուծումներ կատարված են, կկատարվին, պիտի կատարվին։ Սակայն ինչպես ասի, մենք դակտաբի մեջ մխրջված ենք, որպես հայրենիք և որպես ազգ։ Միայն չի փավեր քննադատել, այբանել, մեղադրել, այդ բոլորեն անդին մենք կոչված են կորզնական քայլերու թիմել։ Զանազան առիթներով և հրապարակային գերբով ես ասած եմ, այս կացության թիմած
Մեզի համար ամեն բանը առաջ ու վեր համախմբումն է, միասնականությունն է։ Այլևս մենք չենք կրնար լոզուկներով, մեղատրանքներով, զիրար այբանելով շարժիլ։ Մենք գնահանչենք, Հայաստանը այսօր ենթագա է գործընծնելու իր անկախությունը, իր քույտյունն իսկ։ Նայեք ինչ կատարվեցավ Արցախին։ Գործընծուցինք Արցախի մեծ մասը, ազդակրյալ հողերը։ Նայեք Արցախի վիճակը այսօր։ Լավ, այս կացության դիմաց ամեն բանի առաջ մենք կոչված ենք մեր ուժերը համախմբել, մեր միասնականության քորձնական արտահայտություն տալ։ Եվ ճիշտ անոր համար, մի քանի առիթներով և հրապարակային գերբով, ես առաջարկած եմ և գարաչարգեմ և միշտ պիտ առաջարգեմ, որ ազգային հավաքմը, ժողովը, համախմբումը տեղի ունենա Երևանի մեջ, նախկին նախագահներ, վարչապետներ, գաթողիկոսներ, հոգևոր բեդեր, բոլորը կովկովի կան, և իշխանության պատասխանատունը բոլորը, բոլոր պատասխանատունները առանց կտրության, նստին կովկովի, և քննեն ներկայացությունը, դեսնեն, թե ինչ են այն գարելույությունները, որով գրնանք Հայաստանը այս կացութենեն ծուրս պերել։ Վճրական որոշումներ պետք է գայացվին, բոլորին վաստակցությամ, վճրական գշեշտեմ, վճրական, առանց նկատի ունենալու այս կամ այն գողմը, մենք չենք կրնար այլևս գողմերով շարժիլ։ Հայրենիքը այսօր ամբողջական գորստյան անդունդի եզրին գտնվի։ Գրնակ Երևակայել, պաշարված է Արցախը, շուրջ 125,000 մարդ մեր հայորդիները տակնաբի մեջ են։ Սա գենտանի ցեղասպանություն է աշխարհին դիմաց, աշխարհը մեզ գտիտե, մեզի բարեկամ նկատող երկիրները մեզ գտիտեն, ժողովուրդը անոթի է, որում պիտի դիմենք, որում պիտի վստահենք, մեր անձերում, մեր հավաքական կամքին, հավատքին, վճռականության, մեր միասնականության, այս բոլորը չեն տեսնել Հայաստանի մեջ, Արցախի մեջ և ամեն տեղ։ Չի փավեր այլևս խոսիլ, խոսիլ, քննադատել, լոզունգներ արտահայտել, պետք է կովկովի քանք։ Եվ ասենք, գկրկնեմ, ինձ ցեվով Հայաստանը այս կացութենեն դուրս կրնանք հերել, ինձ ցեվով Հայաստանը փրկել, Հայաստանը հզորացնել, Արցախի ինքնորոշման իրավունքը պաշտպանել, միասնապալ։ Հստակ որոշումներ պետք է առնվին բոլորի մասնակցությամբ, և այդ որոշումները պետք է կործադրվին։ Այս է միակ ճամփան, ուրիշ ելք ես չեմ տեսնել։ Այս մասին խոսած եմ, կրկնած եմ, նորեն կգրկնեմ և պիտի գրկնեմ։ Սակայն վեհապարտեր, այս առնչությամբ ընդհանրապես հայ ժողովուրդը հուսահատ է, արդյոք պետք է հուսահատիլ կամ աշխատանքը շարունակել, ինչպես նշեց։ Ես կմերժեմ ոչ մեկ տեսակ հուսահատություն կամ հուսախապություն կամ անորոշություն։ Մեջտ ենք, այդ բոլորը մեջտ ենք։ Ես հստակ կերպով գսեմ, այս կացության դիմաց եկեղեցին չի գրնար հերու մնալ, անդարբեր մնալ, եկեղեցին հույս ներշնչող, պատկամ ուղող առաքելություն ունի։ Եվ այսօր մեր եկեղեցին այս կպահանչե մեր ժողովուրդեն, չենք խնդրեր, Մարուս Սևակի բարելով, կպահանչենք։ Այսօր իմ պահանջս է, որպես Մեծիդանն Կիլիկիո կաթողիկոս, մեր ուժերուն, մեր ներուժին,
մեր պատասխանատուներուն համախմբումը մեկտիցկելով ամեն տեսակ մոտեցումներ, շահատիտական գեցվածներ, Հայաստանը բոլորիս կպատկանի, ոչ ներկա իշխանության, ոչ երեկվա իշխանության, ոչ վաղման իշխանության։ Այս մտայնությունը պետք է դուրս գանք։ Հայաստանը իշխանություններուն չի պատկանել, Հայաստանը ժողովրդին պատկանի։ Ուր է ժողովուրդը Հայաստանի։ Հարց կուտամ։ Կարապաղ այս տակնաբի մեջ է։ Մենք սպիրկի մեջ կդակնաբինք։ Ուր է այս ժողովուրդը Հայաստանի մեջ։ Պետք է փողոց իջնել այս ժողովուրդը։ Հազարավոր հայեր պետք է փողոց իջնեն եւ աշխարհի դիմաց։ Պետք է գեցված ճշտեն։ Միասնական գեցված, միահամուր գեցված, ասելով որ մենք չենք կարնար ընդունել այս Ղարաբաղի այս վիճակը, մենք չենք կարնար ընդունել քերիշխան հայաստանեններս ազերի եգան ներկայությունը։ Մենք այսօր պաստորեն բարեկամ չունենք, ինչպես ասի, մենք մեր ուժերում պետք է վստահենք։ Հայաստանի ժողովուրդը այսօր սրբազան բարդավորությունը ունի։ Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, անվտանգությունը, անփողջականությունը պաշտպանելու։ Սա մեր ժողովրդին սրբազան բարդավորությունն է։ Նորեն գսեմ, Հայաստանը մեզ մեր յուրաքանչյուրին չի պատկանել, բոլորս էլ բարդավորություն ունենք։ Եվ այդ բարդավորությունը մենք պետք է հավաքապար կատարենք։ Վեհապար դեր այս հարցազրույցի ավարտին ձեր հայրապետական պատգամը ինչ պիտի լա համայն հայ ժողովրդին։ Ահավասիկ իմ հայրապետական պատգամս այս օրերուն արդյոք կա ավելի սրբազան պատգամ, հրամայական, պատասխանատու, բարդավորիչ, կան այս մեկը։ Հայաստանը մեր գդորմը ազատ անգախ հայրենիքը վտանգի մեջ է։ Արցախը մեր նահատակներու արյունով պաշտպանված Արցախը լուրջ վտանգի մեջ է։ Միջազգային համայնքը մեզ կթիդե։ Մեր հերավոր ու մոտավոր բարեկամները մեզ կթիդեն եւ իրենց շահերեն մեկնած գնային մեզի, երբեմն նույնիսկ ջնշումներ կփանեցնեն զանազան գերբերով, զանազան գերբերով, որբեսի ընդունինք իրենց պայմանները։ Աշխարհաքաղաքական ներկա պայմաններու շահերու տասավորումը շրջանեն ներս, նպաստավոր չեմ մեզի։ Մենք պիտի գիտնանք այս բոլորը եւ հետեւաբար մենք պետք է կովկովի քան։ Ահավասիկ իմ պատգամս մեր ժողովրդի զավակներուն, քորզնաբես պետք է մեր միասնականությունը արդայդենք եւ այս ուղությամբ մեծիդան ընկիլիկյո գացողությունը իր թեմերով պատրաստ է ամեն իմաստով իր միասնականությունը, իր մասնակցությունը քորզնաբես արդայդելու։ Շնորհակալություն Վեհապար դեր, որ ըստ ավանդության այս տարի եւս փոխանցեցիք համայն հայության ձեր հայրապետական պատգամը, որ ինքնին անգինատարցային փաստաթուղթ մնա եւ կարեւոր նախապան 2023 տարին սկսելու համար ձեր երկար տարիներու փորձարութենեն օգտվելով։ Շնորհակալություն։